by a villain, who I don't know. I'm not that I wouldn't approach. And we don't know what I've got on the task. By a villain, you shall not keep by this. You saw seven motives. Power of one itself and share resistance. Which he wants us then. Motif is both a cosmic model. Ascension, passion, James, Roach, isn't it once? Կամ չեն աշխատում, չեն աշխատում մանկավարտը, բայց ինչը շարքային մեկը չի։ Դրան ինչ ուզում եք ասել։ Շարքային չի, այն մանկան չի։ Մի մանկա, որը եզակի է, դե նանումա, մեծամատություն չի, ոչ թե որ նա, այս աստված միաշխատողն է, այսպես փաղել, որը միաժամանակ եղել է, եւ մարդկանց, եւ պատմանավոր եղել է։ Աստվածի ծառայությունը սպառել է, որ սանդոն չէ, սանդոն չէ։ Մարդա, որը հինգ բարձրագույն միավորների համար նախատեսված պաշտոնների երեքը կապապել է։ Միայն ոչ սովորական շարքային քաղաքական չի կարող։ Այնուամենայնիվ չի կարող։ Ինչ են ուզում եք արել։ Այնուամենայնիվ սխալը մի ուրում սեղափոխում է, այսպես ասեմ, իրավունքի դաշտ, որտեղ ծենքերը հավասար են կամ ինչպես են դեր շարունակում ուրիշ։ Եվ այսպես ասեմ, սա շախմատային խաղ է, եւ ինգլիսը վատ է, ապրելիս օրը, ամենաթույն կողմը, ամաստանյակը, շախմատում է այդ է։ Հառորը ինչի, որ դեռ նիժնի կումեց, հառորը լատը նիժնի կումեց, ես հրենք որ մասան, պատ սպասարան, ինձ սովորական կիվանալով, թերտենով եմ, հատգարդան դատարան, ես ես տերեմ, շատ պատ սպակերան, ինձ առաջատվել է, արգանապահությունս նվաստացնով որդար, ինձ առաջատվել է, ախտարադարճան վարայրով անցնելու որդար, ինձ առաջատվել է, մերսակից դառնալ մեր երկիրը Լատին Ամերիկյան, ասիական ու ասիական շատ երկրների ճանապարհով տարելում մասնակից դարը։ Մասնակից դարը պետք է հինգ երկկազմակազմման, անորոշության, անկայունության, ավտոնոմության, համակարգային ջրանման գործ։ Ինձ առաջարկվել է մասնակից դարը մի բաց ավանդույթի ներդրումը կամ ամեն իշխանությունից հետո դատական իշխանությունը հավատարմության իրավունքը տալու քաղաքական իշխանություններում կամ անորոշության կողմից։ Պատասխանը եղել է արժանապատվության ու արդարության հետ գործարքը չեն կապակցում, շրջերի գործարքը չեն կապակցում, ուստի չեմ գրել, որ ենք իր բարոյականություն գրանալով որ ես ինչ կողքի է, իր պատասխանը եղել է։ Կյանք շատ է դարքիրը է, ավոս գործն է գրել, ավոս գործն է գրել, Հանկացած մարդ իր կյանքում ուտի շարունակ ժամանակ սպանակացել է, եթե կյանք հնարավոր լինել հետ տա, ինքին շարեր, այս մարդ սակտաներ երբի սա չէ անի սենց կանի, հող կաշկատերիքում կարվե չիներ ինչ է, կամեն ինչ ասում, ինչ իմ ասում նպատարություն, դժվար, այդ իմ բոլոր թայվերը, առաջի օրվանից, եղել են դիտակցված և ունեն նպատակ։ Ես շատ-շատ եմ սիրում իմ ծնողներին։ Իսկ անչափ շատ եմ սիրում իմ կնոջ երեխաներին։
Én sajnálom, hogy nem számítani. Én megvédő jó volt, hogy nem tudom, hogy